Հաղորդեցին դա 11-ի կողմերն էր, ասացին որ տեղեկություն եղավ որ Ռուսաստանի խաղապաների միջնորդությամբ հրադադար է հաստատվել։ Դրա մասին դուք տեղյակ եք այդ ժամանակ ինչ որ փոփոխություն։ Ես տեղյակ եմ, ոնց որ դա ամեն ճիշտ է։ Բայց այսինքն զգացիք փոփոխություն, որ իրոք հրադադար է։ Այո, չկա բան, բաշխը հրադադար է։ Մենք քիչ առաջ գտնում ենք Սոքի անկավարի մոտ եւ այդ պահին արդեն էլի կրակոցն էլ լսեցինք։ Ենթադրում եմ երևի քարվաճարի կողմերից էր։ Սենց պարբերաբար կրակոցներ հավաքական էլի լսել են այս ընթացքում հրադադարի այդ հաստատումից հետո։ Կրակոցները եղել են մեկ-մեկ։ Բայց չեն կարող ասենք, եթե փոխհրաձգություն ա եղել, թե իրանց հավեսի համար են սա վերակրակել, խոսքի չեմ ասում այս մեր կողմից։ Ավանդ արդյունք է նաև կարապետ։
ուղղությունը մեկ-մեկ լինում։ Ինչ եք մտածում, թշնամին հիմա ինչ նպատակով է ամեն ինչը կազմակերպում է սադրանքները, կոնկրետ դիրքերի խնդիրը ուզում լուծել, թե նաև հենց բնակավայրերը վերցնելու խնդիր ունի։ Ինչո՞ւ չէ, բնակավայրերը հենց կապված ոչ մի բան չկա, ոչ էլ դիրքերի հետ կապված, դա չգիտենք ես ինչն այդ պատճառը, որ սկսվեց այսպես փոխհրաձգությունը։ Իդեպ նախորդ օրը Ամերիկայի դեսպաններ այդտեղ եղավ քնիկի մարդուն, կարծեմ այդ տարածքում է եղել, ձեր համայնքում եղել է, տեսել եք։ Չէ, ես չեմ։ Կամ տեղ եք եղել եք նրա այդ ոչ։ Որտեղ հենց նրա այցին հաջորդեց ԱՄՆ դեսպանատանի հայտարարությունը, որ իր քաղաքացիներին ոչ անի այդ տարածքով չանցնել, զգույշ լինել, եւ դրան արդեն տվեց իրավիճակը։ Ինչն է պատճառը կամ ինչն է իրացնում պատճառը։ Բայց այս դրանով մենք հաշվում ենք դրանին։ Այո։ Բարո, բան գիտե չէ՞ որ ասեց։ Բայց ես որդից իմանա ինչ են ուզում։ Ինչն է նպատակը։ Մի բան գիտեմ, որ եթե գյուղերը լինի, ավելի լայն մասշտաբը ստե կսկսեին, եթե իրանց նպատակը գյուղերը վերցնելը լիներ։ Այդ տիպի ոչ դրամաչափի զենքով են կրակում, ոչ էլ այս այդքան լայն մասշտաբ չի։ Իսկ ինչ դրամ, ինչ զինատեսակներ են ընդհանուր առաջացի, որ չեմ կարող այնտեղ պատկերացնեմ այդքան, որովհետև դիվիցիան է, բայց փոքր այդքան, այնտեղ մեծ բան չկա։ Բավական, դուք տեղակեք, որ հիշում եք մայիսի 12-ից հետո, ինչպես հայտարարվեց հակառակորդը մի քանի հատվածներում Սյունիքի եւ Գեղարքունիքի մտելա Հայաստանի տարածք։ Այս հատվածում ինչ որ փոփոխություններ եղել են այդ առումով, թե չէ, վերջին մի քանի ամիսներին ինչ փոփոխություններ, ինչ զարգացում են եղել այս հատվածում։ Ուղիղ մի քանի բառով ներկայացնել։ Դե ըստ մեզ իրանք քիչ առաջընթաց ունեցել են, ըստ մեզ, բայց եթե իրանք են գնալու, իրանք ասում են, եթե մեր տարածքն է նա ձերը չի։ Մենք ասում ենք մերն է, իրանք ասում են մերն է, եսի արդեն։ Ու ինչպես պիտի որոշվի ումնա։ Դե այդ համանախատումը ինչ արած։ Իսկ որ տարածքի մասին է կոնկրետ որ իրենք ասում են մերն է։ Խոսքը ինչ որ օրինակ դիրքերի մասին այն բակտարացներն ավ մեր պատճական տարածքի մասին ախոսքը ըստ մեզ այդ գուտի ու նորաբակի տարածքում իրանք առաջընթաց ունեն, բայց ոչ հիմա, այլ եմ ախտով որ եկել են։ Շուտ։ Որ եկել են առաջընթաց ունեն այստեն դաշտերի միջով, իհարկե եկել են տարածավայրերի մեջ նստած են։ Իրանք իրանք դիրքերն են դրել ու նստել են, ասում են, «Էս է մեր սահմանը»։ Իրանց քրակոցներ, իրանց ինչ-որ մի բան։ Բայց կոնկրետ բուն գյուղի հետ կապած իրանք նկատումներ չունեն։ Չեն ասում, որ գյուղից օրինակ սահմանեն պես գծեն, որ գյուղի բնակչության տները մի մասը հայտնվի այս տարածքում։ Մենք նման այնպես հանդիպում չեն գնաց իրանց հետ, որ հասկանանք իրանց ուզածը, չեն խոսացել հետ ընդհանրապես։ Ամեն դեպքում գյուղի տարածք բուն գյուղի մեջ դեռ չեն ասել։ Չէ, հարավից չէ, հեռու են գյուղից մի 4-5 կիլոմետր բարձրում։ Ոսկ ինչ որ արոտավայրերի մասին է, թե արոտավայրերի մասին է։ Պարոն Արքայանոր, մոտավոր կա հաշվարկ, թե ասենք ինչքան հողատարածքի մասին է, քան արոտավայրի փոխել դարձնում։ Վերջո նաև այստեղ անասնապարություն են մարտի բացում։ Իսկ պետք է քարտեզագրվի, չէ՞ որ մենք իմանանք, թե այս տոշնի քարտեզով ցույց տամ, որ վերը որն է մեր։ Հիմա ասենք նախ իր տարածքներին, որտեղ տարել եք նախիրը, որտեղ արածացին, հիմա չեն գնում, մոտավորապես ինչքան է։ Մենք այդ հոտը ավելի ենք հեռու տանը տամրից եղել առաջ նախքին։ Միջև այն։ Դեպի քարտեզակո։ Այո։ Այսինքն կարելի ասել 90%-ը չունեք ձեր արտավայրերի արդեն։ 44%-ից հետո։ Չէ, չէ։ Ա դենի բաց չքան ու ոչ իշտ որ մենն է եղել։ Որը մեր շահագաժարի տարածքը։ Համայնքի, եթե համայնքի արձների մասին խոսենք, էլի համայնքի առումով, որոնք են մտել Քարվաճառը, հասկանալի Արցախի հանրապետության կազմում։ Այո, այն ախումենք, որ դա օգտագործել ենք ելը որպես մեզ արտահայտ նրան ասել։ Հայաստանի հանրապետության Գևորգունքի մազի տարածքում։ Ուրեմն սահմանը հիմա չգիտեմ, որովհետև մեկն ասում է 74 թվի քարտեզնա ճիշտ, մեկն ասում է 6 թվի նա ճիշտ, մենք որտե՞ղ իմանանք, որ մեր սահմանը որտեղ է գտնվում։ Երբ որ գոբերեն ցույց կտան վերջնական կասեն, որ այս ամբողջ սահմանը արդեն մենք հաստատանք, որ ինչքան տարածք ենք գործել կամ ինչքան տարածք ենք տարածքային անդրադարձություն տա գտնվում։ Կամ արդեն ապագան ո՞նց եք պատկերացնում ձեր համայնքում։ Ապագան ես ընդհանուր շատ լավ եմ պատկերացնում, որ հետո լավ է լինելու։ Իսկ մի կարճ դրույթ է գրել ասամ ինչ։ Ո՞նց է լավ լինելու։ Դուք պատրաստ եք թշնամու հետ
նույն հարավանությամբ դուր դրան ապրել եւ խաղաց։ Դա այդ հարավանությունը կարաս մի երկու կողմից նայես, հիմա ոնց ասեմ, անպայմանից չպետք է ճշտամի նստելի նոր հարևանին։ Մեկ անկախ նրանից որ դելնի ինքը ու իր տարածքի չի հեռանալու, ասեմ ամբողջ Ադրբեջանը չի դատարկվելու, չէ՞։ Ուշ մեկ որ դելնենք իրանց այդ հարևան են գտնելու։ Օրինակ Հետավիկիան, Թուզիան, մենք հարևան չենք իրանց այդ հիմա։ Բոլոր կողմերից էլ հարևան են, բայց մի բան է, երբ որ այդ շփման գիծը բավականին մեծ է, լայն է, երկար է, մի բան է, երբ որ հենց քո դրան մոտ է ճշտամի եւ ամեն անգամ կարող է ագրեսիվ ցուցաբերել։ Եթե միշտ կարող լինի, դրա համար պետք է զգուշ լինենք, պատրաստ լինենք։ Պարոն Մարկարյան, ես ճիշտ հասկացա, որ երբ որ պաշտպանության նախարարությունը արդեն հայտարարություն տարածել, որ ըստ էության դատարանի պայմանավորվածություն կա, դրանից հետո էլ որոշակի կրակոցներ ինչ են։ Ես չեմ լսել դրանից հետո կրակոց։ Դուք դեռ խոսքում ասեցի գյուղացիներն ասել են կրակել են եւ այլն եւ այլն սկզբում։ Ուզում եմ հստակես են դա ո՞ր ժամանակահատվածին է վերաբերում։ Կրակոցները եղել են գիշերվա ժամանակ։ Նոր չեն։ Նոր չեն։ Նոր չեմ լսել։ Ես հենց նոր պոզիցիայում գալիս եմ, դա ինչ նորմալ է։ Ի շատ մարդ դաժե այդ իրոքն է չլսել է կարակոսների ծայնը։ Մենք նոր սոտքում ենք եղել, սոտքում։ Սոտքում լսեցին։ Անկավայի մոտ։ Անկավայի ես մի կես ժամ առաջ էլ ես ունեց անկավայի մոտ եղել, ես այդ կարակոսներ չեմ լսել։ Ռուսաստանցի խաղապաններ այս տեղանքներում տեղակայված են դիրքերում, որտեղ մարսպետը ասել։ Ես ուզում չեմ կար ասեմ։ Ահա։ Դա թե չկա։ Մարսպետը որովհետև ասել էր դեռ մոտ 2 ամիս առաջ, որ ռուս հա սահմանապահն ճիշտ է, մակային մի քանի օր առաջ էլ կային, բայց ես այսօր չեմ տեսել իրանց, որովհետև չեմ հելել ես սա առաջնագից, որտեն ական թե չկա։ Պարոն Մարկանելի, սահմանների հարցին հա վերադառնանք, ադրբեջանական կողմը Ադրբեջանը թաթ հայտարարում է, որ սկսենք սահմանազատման, սահմանագծման աշխատանքները, հա, տարբեր կողմերից դրա մասին են խոսում։ Հիմա դուք որպես համայնքի ներկայացուցիչ, այն ո՞նց եք պատկերացնում այդ սահմանազատման process-ը եւ ինչ հիմքերով պիտի մենք մեր սահմանները ամրագրենք, որ իրավական քարտեզային եւ այլ առումներով այդ process-ը դուք մասնակցելու եք, ինչպես եք պատկերացնում։ Դե մասնակցելը կարամ մասնակցեմ, բայց մենք մասնագետը չենք, մենք չենք կարող ասենք որ որից է, բայց մենք մի բան գիտենք, որ նախկինում սահմաններ եղելա սարի հենց ամիջապես գաղացից է։ Խորթային սահմանները դուք պատկերացնում եք, բայց լիովի չեն տիրապետում, պատկերացնում եք որ ոնց է եղել։ Սակայն աշխատանքներ, այսինքն վերջին ամիսներին այդ ուղությամբ որևէ չեն եղել, որևէ տեսակի աշխատանք ուղղված։ Չէ, փորձեր անել, բայց վերջնականություն չի ստացել։ Եվս մեկ հարց եթե կարելի է, 18 բնակավայր խոշորացված համայնքում եւ 18 բնակավայրից երևի 4-ը, չէ՞, եթե չեմ սխալվում, 4-ն ապրելու սկողություն է սահմանված, հատուկ արտադարձը վերահսկվում է եւ այլն եւ այլն։ Ինչու է խոսում սոտքների ասելության բավականին մոտ։ Սոտքում դա չունեմ, բայց ունեմ օրինակ, չգիտեմ, բանալի այդքան։ Ես չեմ կարող հարցին պատասխանեմ, որովհետեւ չգիտեմ ինչու՞ն է։ Ոսի մեր կողմի չի դրված այդ պոստերը։ Նաև աշխարհագրորեն չի կարող պատասխանել, այսինքն այնտեղ ուտի ավելի մոտ են, այստեղ մի փոքր ավելի դեռ են, ի՞նչ։ Հանրապես այդ հարցը ես չեմ կարող ոչ մեկին, որ այդ հարցի լուծումը ստանա, որը համար չեմ կարող դες պատասխանել այդ հարցի շուրջ։ Դուք չգիտեք, թե ինչու հենց այդ 4 բնակավայրը պետք է հատուկ հսկողության տակ լինի։ 4-ը ո՞ր բնակավայրն է։ Նկատի ունեմ 8-ն այնտեղ, Ազատնա, Նորաբաք, ասացին, եւ 4-րդը ո՞րն է, ո՞ր է։ Մենք հենա Չէ, չեմ կարող ասել։ Պատասխանը չգիտեմ։ Եվս մեկ հարց, հա, որպես վերջապան նախ քննի ներկայացնել ժողովրդի բնակության բարեհոգեբանական վիճակը եւ այս վերջին պատերազմից հետո այդպիսի ընդհանրություն կար կամ անցալում կար եւ հակառակորդներ հատկապես ասում է կոնֆլիկտը ավարտվել, այսինքն Ղարաբաղի հարցը կարծես այդ առումով ինչ որ լուծում են տվել կամ փորձել են տալ եւ այսինքն կալում կար որ պատերազմական վիճակը, այսինքն հակամարտությունը ավարտվել է։ Հիմա այս ամենը տեսնելուց հետո դուք ինչ տպավորություն եք ստանում, որ էլի մենք մտնում ենք կոնֆլիկտային շրջանի մեջ։ Դե ըստ իդեսը մեզանից չի կախված։ Հիմա հակառակորդը մեր ճշտամի կարող
շատ խափուսիկ բառեր օգտագործի, բայց դեն չի որ մենք պետք է այդ ամեն ինչին հավատանք։ Մենք պետք է ամեն անգամ ինչ առաջ ոնց է շեշտեցինք, մեր հարևանությամբ են գտնվում իրանք, ու իրանք էլ այն մարդիկ են, որ միշտ իրանք փորձել են, որ այսինքն հույսով անեն ու հաջորդորը հարձակվեն։ Մենք պետք է միշտ պատրաստ լինենք։ Դուք դա շատ լավ հասկանում եք։ Ժողովրդի արարքի բանական բնակության վիճակը ինչպես է գնա։ Ժողովուրդը պատրաստ է, որ իր բնակավայրում ապրի, իր տանն ապրի, ժողովուրդը պատրաստ չի իր տունը լքելու, ու ես միշտ ասել եմ, ու եմ ասում, եթե կապված կլինի, որ ժողովուրդը ինչ-որ մի բան պետք է աջակցի, որ մեր սահմանները անհոր լինեն, այդ ինքը լիովին պատրաստ կանա։ Շնորհակալ ենք։ Սպառիչ պատասխանների համար շնորհակալ։